Բարև ձեզ, Արարատ Նյուզը եմ ուղիղ եթերում, կարևոր լուրերն են, տաղավարում Նանե Արզումանյանն է։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Հայաստանում Արգենտինայի արտակարգ և լիազոր դեսպան Մարիանո Վերգարային։ Վարչապետը նշել է, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը շահագրգիռ է տարբեր ոլորտներում զարգացնելու և ընդլայնելու համագործակցությունն Արգենտինայի հետ, և հույս հայտնել, որ դեսպանի ակտիվ գործունեությունը կնպաստի երկկողմ կապերի ամրապնդմանը։ Նիկոլ Փաշինյանի խոսքով, իհեճուկս երկու երկրների միջև հեռավորությունը, Հայաստանը և Արգենտինան ունեն ինտենսիվ հարաբերություններ և դրանք նոր նախաձեռնություններով հարստացնելու լավ ներուժ։ Կառավարության ղեկավարն առանձնակի կարևորել է տնտեսական փոխգործակցություն և առևտրաշրջանառության ծավալների ընդլայնումը, և հավելել, որ մեր երկիրը պատրաստ է արգենտինյան ընկերությունների համար ստեղծել բարենպաստ պայմաններ ներդրումային ծրագրեր իրականացնելու նպատակով։ Նիկոլ Փաշինյանը գոհունակություն է հայտնել միջազգային կառույցներում երկկողմ փոխգործակցությունից, և հավելել, որ հայկական կողմը պատրաստ է այդ ուղղությամբ գործակցությունն էլ ավելի արդյունավետ դարձնելու։ Միաժամանակ վարչապետը բարձր է գնահատել Արգենտինայի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումն ու դատապարտումը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի է ունեցել խորհրդակցություն դատաիրավական ոլորտի բարեփոխումների վերաբերյալ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ և շահագրգիռ կառույցների ղեկավարների մասնակցությամբ տեղի է ունեցել խորհրդակցություն դատաիրավական ոլորտի բարեփոխումների վերաբերյալ։ Այս մասին տեղեկացնում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Նախքան օրակարգի քննարկումը Նիկոլ Փաշինյանը շնորհավորել է քրեակատարողական ծառայության պետ Սերգեյ Ատոմյանին արդարադատության գեներալ-մայորի կոչումը ստանալու կապակցությամբ, որը վերջինիս շնորվել էր Հայաստանի Հանրապետության վարչապետի 2022 թվականի հուլիսի 4-ի որոշմամբ։ Վարչապետն անձամբ է հանձնել քրեակատարողական ծառայության պետին կոչումը ստանալու որոշումը և մաղթել արդյունավետ աշխատանք։ Հաջորդիվ դատաիրավական բարեփոխումների համատեքստում քննարկվել է մասնավորապես քրեակատարողական նոր հիմնարկի կառուցման նախագիծը։ Արդարադատության նախարար Կարեն Անդրեասյանը և փոխնախարար Արփինե Սարգսյանը մանրամասներ են ներկայացրել առաջարկվող մոդելի վերաբերյալ և նշել, որ այն մշակվել է միջազգային առաջադեմ փորձի և չափանիշների ուսումնասիրության հիման վրա, մարդու իրավունքների պաշտպանության առաջնահերթություններից ելնելով։ Անդրադարձ է եղել առաջարկվող կառուցվածքային լուծումներին, աշխատանքային, շենքային և կենցաղային պայմաններին, նախագծի ֆինանսական գնահատականին։ Վերոնշյալ և հարակից այլ հարցերի շուրջ ծավալվել է մտքերի փոխանակություն, քննարկվել են անելիքները։ Վարչապետը նշել է, որ բարեփոխման ռազմավարական հեռանկարը պետք է լինի դատաիրավական կլաստերի կառուցումը, որտեղ ինտեգրված կլինեն միմյանց փոխկապակցված ենթակառուցվածքները։ Դա կնպաստի արդարադատության գործընթացի և համակարգերի փոխգործելիության արդյունավետության բարձրացմանը։ Կառավարության ղեկավարը հանձնարարել է աշխատանքները շարունակել այս տրամաբանության շրջանակում։ Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը ընդունել է ամերիկահայ գիտնական և գործարար Նուբար Աֆեյանին։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանն այսօր հյուրընկալել է ամերիկահայ գիտնական և գործարար Նուբար Աֆեյանին։ Նախագահ Խաչատուրյանը ողջուներ է հյուրին և նշել, որ միշտ ուրախ է նրան տեսնել Հայաստանում։ Նուբար Աֆեյանը շնորհակալություն է հայտնել նախագահին ընդունելության համար։ Վահագն Խաչատուրյանն և Նուբար Աֆեյանը քննարկել են Հայաստանում կրթության և գիտության զարգացման հեռանկարները։ Գործարարը նախագահին է ներկայացրել նշված ոլորտներում, ինչպես նաև Հայաստան-Սփյուռք կապերի շարունակական ամրապնդմանն ու զարգացմանը միտված ընթացիկ և ապագա նախաձեռնություններն ու ծրագրերը։ Երկուստեք պայմանավորվածություն է ձեռք բերվել մեկտեղ էլ ջանքերը հասարակական և կրթական բազմաշերտ ծրագրերի իրականացման համար։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը մի շարք դեսպանների ներկայացրել է Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացի զարգացումները։ Հայաստանի ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը հուլիսի 8-ին ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Շվեդիայի արտակարգ և լիազոր դեսպան Պատրիկ Սվենսոնին, Ֆինլանդիայի արտակարգ և լիազոր դեսպան Կիրստի Նարինենին, Լիտվայի արտակարգ և լիազոր դեսպան Ինգա Ստանիտե Տոլոչկիենեին, Էստոնիայի արտակարգ և լիազոր դեսպան Ռինա Կալյուրանդին։ Այս մասին տեղեկացնում է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը։ Դեսպանների խնդրանքով Ռուբեն Ռուբինյանը ներկայացրել է Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացում զարգացումներն ու հատուկ ներկայացուցիչների վերջին 4-րդ հանդիպման արդյունքում ձեռք բերված կոնկրետ պայմանավորվածությունները։ Քննարկվել են նաև երկկողմ համագործակցության ամրապնդման ուղղված հարցեր։ Եվ վերջում եղանակի մասին, օդի ջերմաստիճանը կհասնի 39-ից 41 աստիճանի։ Արաբական թերակղզու շրջաններից արևադարձային 10
տակ հոտային հոսանքների ներթափանցմամբ պայմանավորված հանրապետության տարածքում հուլիսի 8-ից 13 նոթի ջերմաստիճանը կբարձրանա այսօրվա համեմատ 5-ից 7 աստիճանով։ Այս մասին հայտնում են հիդրոթերևութաբանության և մոնիթորինգի կենտրոնից։ Արարատ News AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն էին տաղավարում աշխատեց Նանե Արզումանյանը։ Հաճելի հանգստյան օրեր։